Մի սուրբ մարդ ինձ զանգեց մի քանի օր առաջ, ասաց, որ պետք է ամաչել ժողովրդից, հայ ժողովրդից պետք է ամաչել, եթե չամաչես, դու նագես ցանգացած բռնության և այլանդակության։ Եվ ես խոսքի ես ուղում եմ իմ ընկեր, իմ ծանոթ, աչքերի մեջ նայած ոստիկանապետին, պետք է ամաչել հայ ժողովրդից, պատրաստվեցեք այդ ամաչման։ Երկրորդը, ես հիշում եմ այսօր Սամվել Մգրչյանին, Սամվելը թարգման, գրականագետ, գյումրեցի, երևանցի, մի մարդ, որ ներկայացրեց Հայաստան աշխարհը արտերկրին և բերեց միջազգային աշխարհը դեպի Հայաստան։ Խոնարհվում եմ Սամվելի առջև։ Վաղը և մյուս օրը ես և իմ գործընկերները ժառանգությունից կլինենք Վանաձորում և Դավուշում, Չինարիում, Գարեն Պետրոսյանի հիշատակը հարգելու համար, ասելու այևս երբեք զոհ չենք տալու։ Դուք գիտեք, որ գիրակի օրը, որ Չինարիում դիտելինենք, դա մարդի մեկն է։ Երբ եղել ենք Երևանում, ձեր հարցերը չգանխեմ ու ագի ասեմ նախորոք, մենք միշտ ներկա ենք և գոչ ենք անում բոլոր-բոլորին ներկա լինել մարդի մեկի սկո և պահանչի հավաքին այստեղ, գոչ ենք անում։ Մենք եկել ենք ծաղիկով, խոնարհմամբ և նաև խոսք ասելու պատրաստակամությամբ, թեև այդ խոսքը մեզ չի հասել։ Իս հիմա ասում ենք ձեզ, սիրելի հայրենագիցներ և լրակրողներ, որ վաղը և մյուս օրը մենք կլինենք Լորիում և Դավուշում, մարդի մեկի զոհերի առջև կխոնարհվենք հենց սահմանի վրայից, Չինարիից։ Երկու շաբթի ես կմեկնեմ Բրուսել ներկայացնելու համար ԵԺԳ, Եվրոպայի ժողովրդական գուսակցության քաղաքական վեաժողովում, ցեղասպանության 100-ամյակին նվիրված մի բանաձև, որը բարեբախտաբար միացել է նաև հանրապետականը և օրինաց երկիրը, այսինքն որ մի անգամ երկու պետությամբ, երկու եկեղեցիով, երկու չգիտեմ բանաձևով չենք ներկայանում, այլ միասնական մեկ բանաձևով, և շնորհակալ եմ դրա։ Վերադարձին ձեզ դեղյակ կպահենք մեր հաջորդ քայլերի մասին, բայց մի բանում կարող եք վստահ լինել, կարող եք դալ եթերով շուրթից շուրթ, ոնց ուզենաք, հաջորդ ուրբաթորը ամսի 6-ին, ժամը 16-ին, նույն ժամին մենք կլինենք հրապարակում, և հույս ունեմ, որ հաջորդ ուրբաթ ամսի 6-ին, 16-ին ժամը կլինի Միացյալ հրապարակ։ Շնորհակալ։ Միացյալ հրապարակի մասին Արփնե Թամրազյանը երկում, այս ընթացքում մեկ շաբաթ առաջ դուք դարձյալ ասում հանդիպում ունեիք, այս ընթացքում քաղաքական որևէ ուժի հետ հանդիպում եք և Միացյալ հրապարակի մասին հայտարարելով արդյոք որևէ հստակ պայմանավորվածություն կամ ինչ-որ փաստ կա, որ նշում եք դրա մասին։ Շնորհակալ ջան հարցի համար, դուք գիտեք, որ մեզ մոտ ամեն ինչ հստակ է և հրապարակային, այսօր որոշ լրատվամիջոցներ արդեն տարածել են ինչ-որ մի տեղեկատվություն, որ ամբողջական չէ, բայց ներկայացնում է այն, ինչ-որ տեղի ունեցել է, այո, մենք մի քանի անգամ ժառանգությունը իր ներկայացիչներով հանդիպում է քաղաքական տարբեր ուժերի հետ, այդ թվում
Aini, Hershey, Himnadir Khorortarani, Papanoagani, Jovortavaragan Hayreniki, Yev Naman Urish Gortzengerneri Het. Foreve, concret, Paimana Vorvasun Chega, Nachnagan Khorortat Vitunderen, Pait Instavume, Vor Shadu Shad Martik Azgumen, Ais Pahi, Lărciuțiună, Yev Jagadakraganuchi. Եվ դրա համար այդ հանդիպումները անպայման կշարունակվեն։